Et Arman Բաբաջանյանը դիտմամբ պատմություն այնպես էր սարքել, ես հանդիպեցի Նայիրի Հունանյանի հետ, և նա ինչ որ Վազգեն Մանուկյանի անունը տվեց, յանիստեղ ոչ թե խնդիր է ինչ որ հանրային խորհրդաբանը, այլ հոկտեմբերի 27 և այլ պատմություն էր։ Եվ երբ որ նրան ասում են ինչ, ասում են դե այդպես անունը շատ հնչեց, իմ մոտ տպավորություն ստեցեց։ Է, բա Վահուկների որսը ո՞նց է լինում։ Հլը պատկերացեք, մարդը ուրիշի աչքերի մեջ նայելուց ինչ որ ենթադրություններ արե։ Եվ այդ ենթադրություններով ասում են այնանում չունի լինել հանրային խորհրդյան տակ։ Հլը պատկերացնեք ինչ է նշանակում, երբ որ ասում են ախպեր ջան, կա ձայնագրված այդ ձեր հանդիպումը, կան բառեր, նախադասություններ, որոնք բանա կարևորում եք, ասա իմանանք։ Բա չէ, այդ կարևոր չէ, ինչ է, նա անուն է երկա։ Եվ ասեմ մի բան էլ, Նարի Հունանյանի մասին բոլորդ գիտեք, գիտեք, որ նա ժամանակի եղել է տարբեր, այսպես հլու 88-89 թվից ես գիտեմ իրան, նա եղել է բազմաթիվ, կասկածկը, որ նա եղել է կագեբեի գործակալ, եղել է դաշնակցություն կուսակցության մեջ, հեռացվել է, եվ այլը, և հեռացվելուց հետո դիմել էր աշխարհը կուսակցության անդամ ընտրվելու։ Մենք իմանալով իր պատմությունը միանգամից մերժեցին։ Դու մեր անդամ չես կրառնես, դու ո՞նց կարող ԿԱԲԳ-ի մի ուրցակալ կամ ինչ-որ նախին դաշնակցական հավակնի միանգամից գալ աշխարհը։ Պարոն Սալոյանը, Արման Բաբաջանը նշում է, որ կապում է նաև 96 թվականի ընտրությունների հետ, երբ որ այսպես է Վազգեն։ Ինչ մի րոպե լավ չէ։ 96 թվականի ընտրությունների հետ, այն չէ Վազգեն։ Չհասկացա։ 1996 թվականին Արմեն Բաբաջանյանը ինչ որ տեղ ասել է բան, այդպես 20-ամյակ թե ինչ, բայց 96 թվականի ընտրությունների հետ ինչքան գիտեմ, պրյամոյ որևիցե բան չես։ Չէ, ես իր ասածը չեմ ասում, այդ շրջանառում է նաև, որ դրան ասել լավ ուղում Վազգեն Մանուկյանի վրա, որ այդ անհրաժեշտ փորձից հետո… Այսինքն ինչ 96 թվականի Վազգեն Մանուկյանը… Եվ այդ առաջը Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը այդ տարեցին, որ իշխանություն տվող չկա, եթե նույնիսկ 100% զայն հավաքեին, չէ, ներողություն, հիմա ես ձեզ մի բան ասեմ, ես քաղաքական հալածյալ եմ, իմ վրա երկու անգամ մահափորձ է կատարվել, մի քանի անգամ կրակվել է, իմ գարաժը վառել են, և այդ բոլորը հլը մի կողմ, ես մի տարի, ամբողջ մի տարի փախուստի մեջ եմ եղել 96 թվականի դեպքերի հետ կապված։ Ուրեմն լավ, որ եկել է առիթի ձեզ էլ ասեմ, թե պետ բազմիցս հայտարարել եմ, 96 թվականին որևիցե մեկի մոտ կասկած չկար, որ հաղթել էր Վազգեն Մանուկյանը, և առաջի այսպես ասած ցնցող դեպքներ, երբ որ ընտրությունները լկտի ձևով խախտվեցին։ 96 թվականի այդ բանի ժամանակ, երբ որ ժողովուրդը գնացել էր, ասում էր, լավ, կարող է պատահի, լավ չեք հաշվել, բերեք երկրորդ փուլը անցկացնենք։ Երկրորդ փուլը անցկացնելու համար մենք գնացինք ազգային ժողովի շենքը, ասում է, գրավել, իսկ դուք գիտեք, որ ազգային ժողովը այդ ժամանակ արձակուրդի մեջ էր, Բաբկեն Արաքցյան արձակուրդի մեջ էր, ժամը 6-ին ազգային ժողովում պետք է օրենքով ոչ ոք չլներ, բացի կենտրոնական ընտրական հանձնաժողովից Խաչատուր Բեզիրջանի գլխավորությամբ, որի աշխատասենյակը այդ ժամանակ գտնվում էր ազգային ժողովի շենքում։ Մենք գնացել ենք Խաչատուր Բեզիրջանի մոտ, ոչ թե Բաբկեն Արաքցյանի, Արասահակյանի մյուսների։ Եվ երբ որ այդպես ասած այդ նույնիսկ չէին ուզում ընդունել կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այդ դեպքերն եղան չափարներ և այլն պատմություն։ Եվ ի՞նչն էր ամենակարևորը։ Ամենասկզբից մենք վախենում ենք մի բանից, որ առիթ չտանք, որպեսզի պարետային ժան մտցվի, առիթ չտանք, որպեսզի այսպես ասած իշխանությունները տանկեր մտցնեն, փորձեն իրենց իշխանությունը պահել այդ մեթոդով, և պատկերացնում եք ինչ եղավ, Լևոն Տեր-Պետրոսյանը ժերտվա տալով, բառիս բուն իմաստով եմ ասում, ժերտվա տալով իր ընկերներին, Բաբկեն Արաքցյանին, Արասահակյանին, Կարապետ Ռուբինյանին, դա մի խոսքով մի 5-6 հոգու։ Ուրեմն դիտմամբ համոզել էր, հեռախոսային խոսակցության մասին ես տեղեկություններ ունեմ, որ դուրս եկեք, փորձեք այս շենքը գրաված, կատաղած ժողովրդին հանգստացնել։ Բնականաբար ժողովուրդը չեն հանգստանա ինչ-որ մեր երկու հատ ստից խոսքերով։
Եվ ի՞նչն էր ընդակշիր։ Երբ որ ես բացացա Բաբկեն Արաքցյանի աշխատասենյակը, հույս ունենալով, որ Վազգեն Մանուկյան ընդեղ բանը, Բեզիրջան ընդեղ քննարկում են այդ հարցը, մեկ էլ հանկարծ դուրս են գալիս այդ բոլոր թվարկված մարդիկ, ասես ձեռքով անում եմ, առասում եմ, գնացեք ընդեղ հետև բանկը կտանք սպանեն, այնցի տեսա Վազգենն էլ մեջը չի։ Արի ես ինչ ենք անում, ուր եք դուս գալիս կատաղա ժողովրդի մոտ։ Ուրեմն ես ձեռով եմ անում, որ գնացեք հետ, գնացեք, Բաբկեն Արաքցյանն ասում է, եւ Արշակ Սադյանը պարզեց ձեռքը, ասեց, ահա նա ինչ ուզում եք անեք։ Այդ ցանկերը դնամ, ով չի ճանաչում Բաբկեն Արաքցյանի ներդրել այդ օրը։ Ուրեմն ես ասեմ Էմիլիոնը, տեղի ունեցավ սարսափելի այսպես բան սեփական գործընկերների նկատմամբ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ժերտվա տվեց Բաբկեն Արաքցյանին, Արասահակյանին, որ պարետային ժամը ցնի իշխանությունը պահպանի։ Հիմա ես ձեզ հարցնում եմ, այդ դեպքերի հետ կապված ո՞վ է մեղավոր, Վազգեն Մանուկյանը, թե Արման Բաբաջանյան, չի իմանում ինչի մասին է խոսքը։ Սահմանադրական դատարանի դեմ ապօրինի հարձակումներ են, դատական համակարգի դեմ ոտնձգություններ են կատարվում, և մարտի մեկի դատավարությունը քաղաքական մարդություն է տեղափոխվում։ Լավ, ինչ եք ուզում։ Ներողություն, սա դուք քաղաքական գնահատականներ չեք համարում։ Ներողություն, հիմա իմ ասածները քիչ առաջվա հակառակ կողմից քաղաքական գնահատականի, իհարկե ես այդպես եմ կարծում, Վազգեն Մանուկյանը այնպես է կարծում, և դրա անունը դնել քաղաքական գնահատականներ, հիմա ես իրավունք ունեմ հանրային խորհրդի անդամ լինել, որովհետև քաղաքական գնահատականներ նոր տվեց։ Դուք օրենքով պետք է շեզոքություն պահպանեք։ Հա՞։ Դուք օրենքով պետք է շեզոքություն պահպանեք։ Ներողություն, ո՞ր օրենքով։ Հանրային խորհրդի։ Իսկ ո՞վ ասեց։ Բա որ օրենքը չեք իմանում, ինչ եք պնդում։ Չկա այդպիսի օրենք։ Շեզոքություն չեմ պահպանում։ Չեզոքությունը հետևյանն է, անձը, ցանկացած անձ, հանրային խորհրդի անդամ, հանրային խորհրդի նախագահ, իրավունք ունի իր կարծիքը ունենալու, և երբ որ իրան հարցնում են, իրավունք ունի իր կարծիքը, ոչ թե հանրային խորհրդի։ Տեսեք, հանրային խորհրդի կարծիք, եթե ես հարցնեմ, ես քաղտեմ չեզոքություն, բայց եթե ես ասեմ, Արշակ Սադյան այսպես է մտածում, դա չեզոքություն խախտել չի ուղղակի, ժողովրդի մարդու տեղ դնելնա։ Դուք կարծում եք ինչ չեզոքություն նշանակում է, որ ես պետք է խափեմ մարդկան։ Ասեմ, ես Հերալ Թոմասյանի մասին այդպես չեմ մտածում, դա իակոչում չեզոքություն։ Եվ ինչ է ինձուր տեղը այսպես պատճառներ մանգալի, ինչ որ մի ձևի արդարացնել։ Պարոն Սադոյան, Վազգեն Մանուկյանի հրաժարական հարցությունն ապելի հանրապետ։ Բայց չէ, ես կարծում եմ Վազգեն Մանուկյանը երբեք ինքը հենց այնպես հրաժարական չի տա, եթե իհարկե Նիկոլը Չասի հրաժարական տա։ Հա՞։ Դուք հիմքեր տեսնում եք, որ դա հրաժարական տա։ Ուրեմն եթե կառավարությունը չի ուզում աշխատել հանրային խորհրդի հետ, իմը շունը, եթե օրինակ տեսեք, ես հլը դեռ հույս ունեմ, որ թեկոս ժուրնալիստների օգնությամբ կամաց-կամաց կկաթացնեմ այսօրվա այդ ջայլների ուղեղներով, որ ինչքան կարևոր է համազգային խնդիրները, և երբ որ դուք օրինակ 1-2 հարցազրույցում այստեղի գրված հարցերից 1-2-ը կտաք ինչ-որ նախարարի կամ վարչապետի, և այդ ճշգրտող բաների ժամանակ իրանք մի քիչ էլ կմտածեն դրա մասին, դա արդեն օգուտ է։ Եվ ես ասեմ հետևյալը, ի՞նչ նախանգրում։ Պարոն Սադոյան, ուզում հասկանալ, ու սպասում, որ վարչապետը ուղի ասի, որովհետև ինքալը պատգամավորներ Գևոր Պապոյանը խոսել, եթե ուզում հրաժարական հարցով տա, եթե օրինակ Ալեքսանդր… Ներողություն, հիմա ես ձեզ հարցնեմ, Արման Բաբաջանյան ո՞ւմ է ուզում խոսել։ Պարոն Սադոյան, հիմա ձեր կարծիքը, դուք հիմք տեսնում եք… Այսինքն դուք ուզում եք ձեզ ուղված այդպես մեսիջն է, հա, որ օրինակ Ալեքսանդր… Ուրեմն ես հիմք տեսնում եմ, եթե վարչապետը չի ուզում, դա բավարար հիմք է, որովհետև հակառակ դեպքում հանրային խորհրդի խորհուրդները ընդհանրապես կշպրտեն, մի կողմ չեն էլ նայ։ Այդ ուրիշ հարց, վերաբերմունքի փոխհարաբերությունների հարցը, որը ինձ չի վերաբերում։ Ես չեմ կարող ասել, ինչ հարաբերություններ ունի Նիկոլ Փաշինյանը Վազգեն Մանուկյանի հետ։ Եվ ես ոնց կարող եմ ասել, իսկ եթե այլ հիմքեր կան, այլ հիմքեր չկան։ Պետք է հեռանալ, թե պետք է մնալ։
Ինչ է։ Դա բախված է նրանից, ինչ փոխհարաբերություն կլինի Նիկոլ Փաշինյանի եւ ազգային մարդկանց միջեւ։ Պարոսը հոկտեմբերի 27-ի ֆանուսների ձեր դուք ու՞մ եք հասկացում այդ ֆանուսների կազմը։ Դի չեք ասում ախր։ Դուք օրինակ լուրջ հարցնում եք, դա ես ձեզ ասեմ հետեւի։ Ո՞տով շատ է խոսում երի փոխանակման հարցի մասին, դասից ուժ, եթե կազմակերպման մասին ի՞նչ կասեք։ Իմ խորը անձամբ համոզմունք, ես ոչ հանրային խորհրդի անունից եմ խոսում, ոչ նույնիսկ ԱԺՄ ԱԺԴ կուսակցության նախագահի անունից։ Ես որպես Արշակ Սադոյան ասում եմ հետևյալը. Ես խորը համոզված եմ, որ դա պատվիրված, կազմակերպված հանցագործություն էր։ Ես խորը համոզված եմ, որ այդ հանցագործությունը պատվիրված էր շատ հզոր ուժերի կողմից և միայն ժամանակ օգտագործելով նաև այստեղի հայաստանյան այն մարդկանց անձնական շահերը, որոնք դրանից օգտվում էին։ Հիմա օրինակ, բայց ես փաստեր չունեմ, որ ես պնդեմ։ Ինչ ասեմ։ Խոսում եմ ամերիկյան գործոնի մասին, ամերիկյան գործոնը բացակայում է այնտեղ անհիմնստան, գիտեք, երևի նույնիսկ Վազգեն Սարգսյանի ամերիկա գնալու Եվանե պատմությունները, որոնք որովիցե ձևով ամերիկյան գործոն, ռուսական գործոն հնարավոր է, Ռոբերտ Քոչարյան գործոն ռեալ հնարավոր է, շատ անիչոր բաներ, կա նաև այլ մեկ երկու կիսակասկածելի գործոններ։ Ներողություն, հա, ես ինչ-որ բաներ, որ ասեմ, դա նշանակում է, պետք է հետը փոշնել ասեմ։ Ուրեմն այսպես, և ես ուզում եմ հասկանալ մի բան, հարգելիներս, մեկ-մեկ կենտրոնացեք ֆունդամենտալ խնդիրների վրա, արմատական խնդիրների։ Դուք վաղ մյուս օր լինելու եք քաղաքական գործիչներ, լրագրողից թռիչքը դեպի քաղաքական գործիչ մի քանը։ Եվ հենա փորձեք մի հատ քաղաքական բաները, այսպես ասած, յուրացնել մարսել։ Հենա մի հատ փորձեք պատկերացնել, լավ ի՞նչ է կատարվելու աշխարհում, ուր ա գնալու աշխարհում, ի՞նչ ա լինելու հայ ժողովրդի 10 միլիոնի հետ, ուծրելու են ու գնան են այսպես ասիմիլացվել, գնանք օրի։ Իսկ ի՞նչ կարա անի, հնարավոր է արդյոք, հենա մի հատ մի բան պատկերացեք, առաջ աշխարհում որևիցե գործ անելու համար պետք է իրար կողք կլնեին մարդիկ, որ իրար հետ խոսային։ Մի հատ որևիցե գործ անելու համար մեկը պետք է մանի միծերից բռները դետալին մեսը միծերից, որ տանեին միտը։ Այսօր հերա կառավարման, հերա հաղորդակցման այնպիսի հնարավորություններ են ստեղծվել, որ որևիցե խնդիր չկա։ Եվ հիմա մի հատ մտածեք, իսկ հնարավոր է արդյոք աշխարհով մեկ, ոնց որ միջազգային հզոր կազմակերպություններ կան, ստեղծել գոնե հրեաների 1/50-րդի չափով ազգ կազմակերպություն։ Գիտեք, հրեաները հիմա ամենակ Իսրայելը չէ, Իսրայելը դառավ հենց հրեաների աշխարհի շնորհիվ։ Իսկ ի՞նչ է, մենք այդքան անշնորհք ենք, այդ հայրը քիչ ենք արել։ Լավ, պարոն Սադոյան, մի հատ ենք կոնկրետ վերադառնանք գործերի 27-ին։ Այդ օրերին, երբ որ մենք ուժեցին ազգային ժողով, զորավարություններ են տեղի ունենում, այսինքն ուզում եմ հասկանալ, դուք կարծում եք, որ այդ զորավարությունները կապված են այդ մերկի փոխանակման հարցի հետ, այդ երբ համանախագահ պետությունների ինչ-որ ազդեցություն։ Ոչ մի բան կապված։ Ուրեմն այսպես, այդ խնդիրը ինչ զորավարություն հասկանում, որտեղ բոլոր հատ նախարարները զորավարությունը չեն հասկանում, մի բան պետք է ցույց տա։ Ապրիլի մետրի, ապրիլյան պատերազմը կուչուրիք։ Բնականը ամեն ձևի, Իլհամ Ալիևը, լավ եթե չէ, չասեմ այդ մասին, ամեն այն դեպս այսպես, իմ խորը համոզմամբ, Իլհամ Ալիևը, Իլհամ Ալիևը, Իրա Մերաբը, Տիկինը և մյուսները և այլն, բոլորովին էլ չեն ուզում պատերազմ, բայց անընդհատ պարտավոր են այսպես իրանց Ադրբեջան ժողովրդի առջ ներկայացնել, որ հա-հա, տեսեք, մենք ինչքան լարված բան ենք անում։ Եվ բնականը գոնե մի հատ երկու հատ զորավարժություն տեղ։ Այստեղ ուրիշ լուրջ խնդիր ես չեմ տեսնում։ Եվ այդ ո՞վ է հիմա բանանում, ահա, Նիկոլ Փաշինյանն եկավ իշխանության, դրա համար այնտեղ զորավարժություններ են անում, ես հա պատերազմ կլինի, իմ կարծիքով դա ոչ մի կապ չունի դրա։